ես կարողացի եմ ուզում հերոսապես ասաց այնտեղ կարելի է ծեր ռեկավեր դու կեքավ ոնց որ ոչ ռեկավեր ռուլի տան մենք ռեկավեր չունենք ի՞նչ է եղել դա մի հատ երկու բառով լավ 80 օր հետո ի՞նչ է 80 օր հետո ուզում եք իմանալ ի՞նչ է եղել ճիշտ Ай, вон тут сусед, я тебе. Ого, там мека тут чем дали, я тебе. Ну, сусед дали, не, конца во Иранце дали, дали, да, мара авелаво мне харце тут. Дарери, это дарерис, мне от из Иранце за дар. Горе нам на кармен, эло амот май. Жав, горменк амот, то. Горменк амот, горм. Что ты говоришь? Что ты ман чен горм? Менк, менк эхеки мот эмоционер авели шат эн, дра хамар. Менк че, менк зерде моши ван чунем. Менк, ду хамалдамен тевакертуне, ես հիմա չեմ գրել, քորի չէ. Ես ողջունում եմ ձեր այդ մարտնչող։ Մարտնչողը հարցը չդա գիտեք, ահարգանքի հարց է։ Դուք ժողովրդի խաբում եք առաջ չի անցնում։ Հմեկը, ես մարտուն չեմ ասում, հմեկը մարտած խաբում է։ Ես չեմ ուզում որ ինձ օգտակար։ Նայեք, դուք նկարանում եք, ես հերոստատեսությունում աշխատում գիտեմ, դուք նկարում եք, տանում եք ձևակերպում, ցում եք ձեր ձևակերպման մեջ եւ ոչ բան ստացում։ Դուք չեք, դուք ղեկավար չեք։ Եկեք մի հատ ես ձեր մոտ եմ, ես այն դուքի երեխեքի փորձում եմ դաբացնել։ Ցանկացած դուք որոշում, էլի դի։ Էլի չի սաբավել մեր որոշումը։ Այսինքն, ասեմ, մենք ինչ ենք դիտալ, այսինքն դա շատ կոռեկտ է, դա շատ ճիշտ է, դա շատ ազգի կամ է դու ապրում։ Չէ, դա շվիցարեք, սարքե հայաստանը, այսինքն դա ես կողնում եմ ազնիվ է։ Այո, ես կողնում եմ որ դուք նկարեք, իրանք ասեմ, մենք չենք։ Մենք չենք սպասում։ Այո։ Այդ է ճիշտ։ Չէ, թող գնան, այսօր ասեմ, որ մենք գնացել ենք ակտիվիստները, ասել են, որ մենք անգամ եթերով չենք ասում, որ մենք չենք խոսում։ Մեր արհամարակը հմեկի հանդեպ, այ այդ աստիճանը։ Վերաբերվում։ Չէ, չէ։ Չէ, որովհետև գալիս է փոխադարձ։ Վերաբերվում անգամ 25-ին դեպքում։ Ես ինչ անեմ։ Ես դուք գնացեք հիմնային հաշտատեսին, ես ոչ կարող եմ, ես Կոնեկ գրավիչ էլի գնաց։ Դու դու գնաց։ Բոլորը գալիս են քաղաքից։ Բայց խնդրում եմ շքանչ հաշկանակ, մենք ընդհանրապես լրագրողների դեմ, ոչինչ լրատվամիջոցի դեմ։ Ես լրատվամիջոցի դեմ եմ, ես հոգեվիճակն եմ շատ լավ հասկանում։ Դրա համար դեն չեմ։ Դու չնորս եկանու։ Չէ, մենք ծած շատ սիրում ենք, ոչ մի քիչ։ Եթե հիմա դու չէ, եթե դու մեկը չեք ասի, դեպով ներկայացնեք, իհարկե։ Եթե ուրիշ ձեով քորտեք ես մեր ինչ-որ բանը ներկա։ Նայեք, ի՞նչ պատն էին կան։ Եթե ընդհանրապես դες բայց հստակ մենք արվելի կամ ամրապնդվի մեր ինչ-որ այդ դիկրոշներ ձեր նկատմամբ, էլի։ Եթե ինչ-որ բան դալի ցույց տաք։ Դեկի principle sense 70 օր եթե չի լուսաբանվել։ Հավսը հիմա չի լուսաբանվել։ Չի լուսաբանվելու։ Ահա։ Գնացեք, չէ, գիտեք, ինչ է։ Մենք չենք ուզում որ հիմա դուք ասեք։ Մեր գույության մասին։ Բայց ես խեք միացել այս, եսի որ միացնում եք, ուրեմն ինչ-որ բան ստանալ Չէ, դուք ազդեր եք նա։ Դե ձեր հետ կապ չունի, բայց մի րոպե, հա, էլի, հա, լավ sense-ի ուշա, ես Լավ, երեք ժամից ունենք ժամը 6-ին։ Լավ, ոչ, ոչ։ Հա, ձեզ բայի ճանապարհ։ Հաջողություն ձեզ։ Բարի, դուք ունեք հրավերը։ Եթե դուք ցեք սոցիալական բան, ես փոստ անում եմ։ Էսօր նույն շատ հետաքրքիր չէ։ Ինչո՞ւ ժամանակի առումով ես ինձ փորձեմ նայել։ Որպես քաղաքացի համեցեք։ Լավ, շաշնակացուկ նայեք մեզ, մենք ձեր դեմատրում ենք լրատվամիջոցին։ Լավ մնացեք, առողջ մնացեք։ Մենք ֆիլմը ասենք, նստել ենք նայենք Ոստիկանին։ Համաձայն եք գնալ ժամանակ։ Շատ ժամանակ։ Շատ ժամանակ։ Էմոցիաները երեք չխեղդեն։ Լավ բան են էմոցիաները, լավ իրա, բայց մեկ-մեկ խեղդում են ավելի ստապ շրադատված մոտեցում ցուցաբերելու համար։ Երբեմն փող աշխատելուն խանգարում է, չէ՞։ Տարբեր ձևակերպումներ կան, բայց սովորաբար Հիմա դուք կարող եք օգտագործել ինչ-որ մի տեղաման, ընդհանրապես իմացեք։ Ես մոնտաժ չեմ անելու։ Ես ընդհանրապես YouTube-ին ոչ չէ։ Չէ, բայց իմ իրավունքները դուք արդեն խախտեք։ Առանց իմ թույլատրության։ Բայց դուք տեսնում եք, որ մենք ձեզ նկարում ենք։ Մենք զգուշացնում ենք ձեզ, որ նկարում ենք։ Այսինքն դուք չեք զրույցների։ Չեմ իվարկա։ Կներեք, էլի, դուք դեմ եք հիմա, որ ձեզ նկարում ենք։ Հիմա հարցազրույց եք վերցնում։ Չէ, պրոստե, չէ, դուք փաստացի տեսնում եք, որ նկարում ենք ու ինձ թվաց դուք դեմ չեք, դրա համար ձեր իրավունքները դրանով։ Ես քիչ ունեմ, երեք։ Դե վсё, մենք կգցենք YouTube-ը։ Չէ, մի քցեք, պահեք ձեր արխիվի համար։ Չէ, կգցենք։
Այսինքն ինչ նպատակով, ինչ բան եմ ես ասեք, ես ընդամենը մարդկային օրենք, խնդրում եմ երեխեք ջան, ես ընդամենը իմ աշխատանքն եմ փորձում կատարել, եթե դու դրանք դեմ եք կամ ինչ որ բան եք, ձեր աշխատանքին չենք դեմ, մենք ձեր լրատվամիջոցին ենք դեմ, ճիշտ ասած, այսուք հիմա լրատվամիջոցի չեք դիտարկում, ես հիմա երեխեք հայրենիքը փրկել, եթե դուք իմ կենսագրությունը ճանաչեք, միգուցե մի քիչ կմեծանաք, մեկում աշխատողին չի չի քաղլիցի, ես դեռ բան չեմ ասում, ուղղակի զգացմունքային գնահատականներ, զգացմունքային բաներ տալուց առաջ պետք է փորձել լոկալ դեպքում հասկանալ լոկալ իրավիճակ, դա է ճիշտը, որովհետև ուն տարի պես հա սենց նա ստա պետք է հասկանա կոնկրետ իրավիճակում մեր խնդիրը, ինչ են ուզում, ես հիմա փորձեցի շատ բան հասկացել երեխեքին, I'm telling you, that's what I'm doing, man.